շնորհակալություն հայտարարություն տարածեց, որ օրենսդրական փաթեթ են մշակում, որպեսզի արտակարգության պայմաններում հնարավորություն ունենան մասնավոր բուժհաստատությունները, որոնք որ լիցենզավորված են, նաև նրանց կառավարումն անցնի առողջապահության նախարարությանը։ Դուք որպես ազգային ժողովի առողջապահության և սոցիալական հարցերի հանձնաժողովի նախագահ, նախ ինչպես եք գնահատում, սա ճիշտ որոշում է թե ոչ, արդյոք այս հարցով տեղեկացված եք, մասնավոր բուժհաստատությունների հետ խորհրդակցություն եղել է, սա ինչպես կազդի մասնավոր բուժհաստատությունների գործունեության վրա։ Ըստ էության նախագիծը դեռ ազգային ժողով չի եկել և ըստ այդմ մանրամասներին ծանոթ չեմ, հիմնավորումներին ևս։ Նախագիծը կգա, կհասկանանք ինչ հոդվածներ են ներառված, ինչ մեխանիզմ է դրված դրա տակ, իսկ դա ինչպես պետք է իրականացվի, կառավարման փոխանցումից սկսած, փոխհատուցումներից, ենթադրելի փոխհատուցումներից վերջացած, ըստ այդմ որոշենք մասնավորների հետ քննարկման ֆորմատը և նաև դիրքորոշում կայացած։ Ձեզ նախ որևէ խորհրդակցություն չի եղել Պանզերնանյան նախագիծը կազմելիս, կարծիք հարցում եք։ Նախագիծը կազմել է առողջապահության նախարարությունը և այդ մասով քննարկումներ, նախագծի կազմման ներկայացած քննարկումներ դեռևս չեն եղել։ Օրինակ Պանզերնանյան, առողջապահական համակարգը դիտենք ինչ վիճակում է դեր իմ ամենօրյա։ Սա ինչքան է նպատակահարմար դերեր որակար, այսինքն այդ գործով զբաղվել, քան կորոնավիրուս։ Այսինքն հրատապ էր նախագծի մշակումը և որոնք արտերել է։ Կարծում եմ այսօրվա օրենքների և ենթաունի զրական ակտերի շրջանակներում լիարժեք հնարավոր է իրականացնել առողջապական համակարգի ամբողջական կառավարում։ Այսինքն հրատապություն կա։ Քաղաքացիների ցանկացած գողություն կա, պոլիկլինիկաներում չկա, ռենտգեն ապարատներ չկան, մարդիկ չեն տեստավորվում, մի շարք խնդիրներ կան և լսում ենք, որ առողջապահության նախարարը օրենսդրական այդ փաթեթի դուր է դարձավ, բայց պատճառը հետևանքային կա։ Օրենսդրական այլ փաթեթ չի դա, այդ նախագիծը միտված է այս իրավիճակը առավել կառավարելի դարձնելու համար, բայց մեկ անգամ ևս նշեմ, հիմնավորումներին դեռ ծանոթ չեմ, այսինքն տակը ինչ է դրված դրա և նպատակը պարզ է, կորոնավիրուսի դեմ պայքարի շրջանակներում առավել կառավարելի դարձնել առողջապահական համակարգը և մեկ կենտրոնից կառավարվի, բայց այստեղ կախված է դրա մեխանիզմները, ինչպեսի մեխանիզմներ են դրված տակը, ինչպես է դա իրականացվելու, ինչ ժամկետներ են անհրաժեշտ, որպեսզի կառավարումը փոխանցվի, պետք է ամեն ինչ հասկանալ։ Կառավարումը փոխանցվի։ Այդ տնօրենները նշանակելու ժամանակավոր։ Տնօրենները նշանակելու խնդիրը այստեղ դրված չէ, կարելի է կառավարումը հայտարարության մեջ գրված է, որ կարող է տեղյակ չեմ, կարելի է կառավարումը փոխանցել առանց տնօրենին փոխելու, օրինակ։ Այսպես մեխանիզմների մասին է խոսքը։ Երբ որ նախագիծը կգա վերջնական տեսքով և հիմնավորումներով ներառյալ, այդ դեպքում արդեն կարող ենք ավել կոնկրետ և հանգամանալից քննարկել։ Պարոն Զեյնալյան, Բարգավաճ Հայաստան խմբակցությունը ցանկանում է քննիչ հանձնաժողով ստեղծել, որպեսզի կորոնավիրուսի այդ ամբողջ գործընթացային պայքարը, որ Հայաստանը տանում էր, դրա բոլոր խնդիրները, բացերը բարձրաձայնվեն, դուք կողմ կլինեք, որպեսզի այդ հանձնաժողովը ստեղծվի, և օրինակ պարզ դառնա, թե որքան գումար է ծախսվել, որքանով էր այդ ամենը արդյունավետ, արդյոք պետք էր որոշ գործիքներ ավելի վաղ կիրառել, սակայն նուշ եղավ։ Շատ լավ է, որ հարցի մեջ դուք ձևակերպումները տվեցիք անցյալ ժամանակով, կարծում եմ, որ այս պահին ժամանակը չեք քննի հանձնաժողով ստեղծելու, այս պահին գործելու ժամանակ է։ Երբ որ այս ամենիչը ավարտվի և եթե նպատակահարմար գտնենք, մենք էլ կարող ենք ստեղծել, այսինքն իմ քայլը խմբակցությունը կարող է այդ առաջարկ նմանատիպ առաջարկությամբ հանդես գալ, բայց այս պահին, երբ որ ամեն ինչը պրոցեսի մեջ է դեռ, քննիչ հանձնաժողով ստեղծելու մասին խոսք չի կարող լինել։ Այսպես թե այնպես սեպտեմբերին է ստեղծվելու, ավելի վաղ չեն կարող, պետք է դեռ հասկանանք մինչև սեպտեմբեր որքանով է հնարավոր լինելու հաղթահարել այս կորոնավիրուսը այն երկրում։ Պարոն Զեյնալյան, կներեք մեկ հարցեր կորոնավիրուսի առնչությամբ, հիմա ի վերջո մեր երկիրը հասել է պիկին թե ոչ, և ձեր կանխատեսումներն ինչպիսին են, և արդյոք աշնանը կարող է երկրորդ տալիք լինել։ Վերլուծելով թվերը տեսնում ենք, որ դեռ աճում են
թվերը աճում են եւ պիկի մասին է սպայն վաղ է խոսել։ Այստեղ շատ կարևոր է, որպեսզի հնարավորինս արդյունավետ իրականացվի կոնտակտավորների հայտնաբերումը, տեստավորումը, նրանց մեկուսացումը եւ պատճաշ բուժօգնությունը, այսինքն այս շղթան պետք է պատճաշ մակարդակի վրա իրականացվի, որովհետեւ քանի դեռ տեստավորումները ավելացվում են եւ դրանց մեջ դրական դեպքերի թիվը տոկոսային հարաբերակցությունը աճում է, նշանակում է պետք է շարունակել տեստերի քանակը ավելացնել, որպեսզի հնարավորինս հայտնաբերելիությունը ավելացնել, որպեսզի անձինք չմնան, ովքեր վարակակիր են եւ հայտնաբերված չեն։ Եվ այս դեպքում հնարավոր կլինի շղթան կոտրել, բայց միաժամանակ այստեղ կարևոր է նաեւ բնակության զգոնությունը, որ շարունակեն պահպանել սանիտարական կանոնները ակամաճարակային իրավիճակը կառավարելի դարձնելու համար։ Պարոն Սենյանյան, այսօր մենք ունենք 700-ից ավելի վարակվածներ, ձեր կարծիքով սա ինչի արդյունքում է, որ նման ռեկորդային թվեր են գրանցվում, եւ առհասարակ երբ ունենք նման ռեկորդային թիվ Հայաստանում, ինչ քայլեր պետք է ձեռնարկի կառավարությունը։ Սա ավել տեստեր անելու արդյունքում է ընդամենը։ Եթե արվի ենթադրենք 3000 տեստ, կարող է լինի 1000 դրական։ Եվ սրանից պետք չէ վախենալ, սա դրական տենդենց է, որովհետև նշանակում է, որ մենք հայտնաբերում ենք վարակակիրներին եւ նրանց նկատմամբ եւ պատշաճ վերահսկողությունը հնարավոր լինում իրականացնել եւ նաեւ բուժօգնության պատշաճ բուժօգնություն ցուցաբերել եւ ցածր թվերը այս պարագայում, եթե վերցնում ենք տոկոսային հարաբերակցությունը բարված տեստերի եւ դրական հայտնաբերվածների, այստեղ ցածր թվերը դրականի մասին չեն խոսում։ Սա նշանակում է, որ մենք ունենք վարակակիրներ, որոնց չենք հայտնաբերել։ Իսկ բարձր թվերը հակառակը նշանակում է, մենք հայտնաբերում ենք նրանց։ Այստեղ նաեւ շատ կարևոր է, որ առողջապահական համակարգը կարողանա համապատասխան վերակազմակերպվել այս հայտնաբերված թվերից ելնելով, այսինքն շատ հայտնաբերվեց, ըստ այդմ անխատեսելի ձևով պետք է առողջապահական համակարգը վերակազմակերպել, որպեսզի բոլոր կարիքավորներին, ովքեր բուժօգնության կարիք ունեն, պատշաճ բուժօգնություն, հոսպիտալացված բուժօգնություն ցուցաբերվի։ Ընդհանուր առմամբ այս պահին ունենք թեստերի խնդիր։ Թեստեր կան, արդեն հայկական արտադրության թեստեր իշքան ես տեղեկացա Երևանից արդեն շրջանառության մեջ են եւ դրանցով կիրականացվի տեստավորումը։ Այստեղ շատ կարեւոր է տեստավորման հնարավորությունները, ոչ միայն տեստի առկայությունը, այսինքն որքան շատ տեստ հնարավոր լինի իրականացնել, նաեւ մասնավոր լաբորատորիաների ներգրավմամբ, այսինքն հնարավորությունները եւ մասնագիտական եւ սարքավորումների առումով, որտեղ պետության ենթակայության տակ սարքավորումներով միայն պետության ենթակայության տակ սարքավորումներով հնարավոր չի այս պահին այնքան տեստ անել, որքան որ ցանկալի։ Պարոն Զեյնալյան, նորից գալով օրենքի նախագծին, դուք ասում եք, ինչքանով որ հասկացել եք, մեկ կենտրոնից կառավարման մոդելն է քննարկում։ Գիտենք, որ այս ընթացքում օրինակ համալսարանական կլինիկան է իր ծառայությունները առաջարկել, առանձին բաժանումներ առանձնացրել, նրա կուրացիայի ներքո գտնվող բժիշկներն են առանձին հայտարարության կանդես եկել։ Այսինքն սա նաև այդ միտումը ունի, որ առողջապահության նախարարությունը բացառապես կուրացիա անի, հայտարարություն անի, բաժանումներ առանձնացնի։ Տեսեք, պետք է լինի համակարգված մոտեցում, ոչ թե յուրաքանչյուր բուժիմնարկ ինքը որոշի ինչ սխեմայով օրինակ բուժել, ինչպիսի մարճակալների քանակ ծավալել, ինչպիսի մարդկային ներուժ բուժաշխատողների ռեսուրս տրամադրել, այլ պետք է լինի համակարգված, համակարգային մոտեցում։ Բայց ելի եմ կրկնում, կարծում եմ, որ նման մոտեցում կարելի է ցուցաբերել այսօրվա կարգավորումներով, որոնք որ առկա են։